ձևակերպի, ինչ հայտանիշով մենք պետք է ընտրենք, որ հայկը հենց դա է։ Իսկ եթե դու մարդկային ռեսուրսներ ընտրեցիր, ուսանողներին ընտրեցիր և հայտնի գիտնական չդառար, դու որոշել ես, որ քո պարտքը երկրի նկատմամբ պետք է չկտաս, չէ՞։ Այս պահին դու քո գնահատականն ես տալի և մենք ասում ենք տարկետման վերաբերյալ հայտանիշների ձևակերպման խնդիր կա, ճիշտ է։ Տվեք ձևակերպումները, պարոն Ախարասմայեկի, տարկետման վերաբերյալ մենք իմպլեմենտացիան ենք, ձևակերպենք։ Հիմա Հայկը պատկերացնում է, որ ինքը լավ գիտնական է դառնալ։ Շատ հավանական է, որ դու ճիշտ ես, ու ես ցանկանում եմ, որ դու շատ լավ գիտնական դառնաս։ Բա որ դու չդառնաս, ինչի՞ քո հարևանի տղան գնաց առայ, դու չգնաս ծրվայես։ Բա որ ինքն էլ ասի, ես էլ կարող եմ լավ գիտնական դառնամ, և ես մարդկային ռեսուրսներ պետք է ներգրավեմ, և գիտությունը խնդիրներ ունի, ու դու ամեն ինչը ճիշտ ես ասում։ Հիմա մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, եթե իրականում Հայկը այն է, ինչ որ ինքը պատկերացնում է, կամ մենք բոլորս ցանկանում ենք լինել, ձևակերպեք։ Բայց մի թողեք իմպրովիզացիայի։ Ընդամենը։ Հիմա հայտանիշները, որոնք որ պետք է ասել Հայկը կամ X մարդը կապատառնալ գիտնական։ Կոնկրետ իմ տարբերակում ես ասում եմ, ճիշտ եմ ես հասկանում, որ կառավարության որոշումներով այդ հայտանիշները։ Հիմա նայեք, մենք կարող ենք հիմա խոսել, բայց մենք ասում ենք սենց թենց այդ հայտանիշները հետագայի խնդիրը։ Նախարար առաջարկում է հայտանիշները քննարկելու ժամանակ եկեք այն աշխատանքային խմբի մեջ և սկսեք ձևակերպել, որտեղ հիմա դուք կարող եք ձեր տեսակետները ասել, մենք կարող ենք այդ տեսակետների հետ համաձայնվել կամ չհամաձայնվել։ Հայկը մի քիչ ուրիշ բան նկատի ունի, ինքը նկատի ունի, որ ինքը լաբորատորիան աշխատում է և ինքը կարիք ունի երիտասարդ կադրել, որոնք պետական իր լաբորատորիան, ոչ թե պաշտպանության նախարարություն, ու ասում ես ռեսուրսի պակաս եմ։ Նույնն եմ ասում։ Հայկը ասում է, ես կարամ լավ գիտնական դառնամ, որպեսզի լավ գիտնական դառնամ, ինձ ռեսուրս է պետք, այս ռեսուրսը ուսանողն է, որին այսօր պետք է չտանես։ Եթե ինքը 18-ին Հայկ ունի առնվազն 3 լուծում, առնվազն 3 լուծում, առաջին լուծում, դու կարող եք հենվել այն ուսանողների վրա։ Ես 2 րոպեով ընդհատեմ, մի հատ հեռախոսազանգանեմ, դու շարունակ։ Դու կարող եք հենվել այն ուսանողների վրա, որոնք ծառայել են, վերադարձել են և առաջին կուրսից սկսում են իրենց ուսումը, հետևաբար իրենց ոչինչ չի խանգարում, որովհետև հիմա դպրոցը 12-ամյա լինելով, մենք ոնց ենք պատկերացնում, 18 տարին լրացածները ամառանացնում են ընդունելության քննությունները, ընդունվում են իրենց նախընտրած մասնագիտությունով, և եթե չեն ուզում սպա դառնալ, չեն ուզում սովորեն, հետո ծառայեն և այլն, գնում են ծառայել, վերադառնում է 20 տարեկանից, սկսում է բակալավրիատուրայում իր ուսումը 20 տարեկանից, դուք ձևավորում եք ձեր խումբը առաջին կուրսում ներգրաված նման ծառայած արդեն քաղաքացիներից։ Երկրորդ տարբերակը, դուք տեսնում եք ներուժ 18 տարեկանի մեջ, ասենք ինքը եկել է դպրոցական օլիմպիադաներով, հա, ինքը եկել է ինչ-որ բագաժով արդեն, ոչ թե ուղղակի ընդունվել է անվճար, այլ երևում է, որ ինքը գիտական ներուժ ունի։ Դուք իր հետ խոսում եք, քննարկում եք, ինքը մտնում է ծրագրի տակ պատիվում, 4 տարի ժամանակ ունի ձեր խմբում աշխատելով արդյունք տա, բայց հայտանշին համապատասխանող արդյունք, այսինքն ինչ-որ չափորոշիչով արդյունք, ու այդ չափորոշիչը մեր, ասենք թե ընդունող հանձնաժողովի կես միավոր ավել պակաս ընդունելության բալը չի, այլ օբյեկտիվ մի բանա, որը միջազգային ստանդարտով ցույց է տալի, որ ձեր ընտրած երիտասարդը իրոք ներուժում։ Եվ երրորդը վերջապես, դուք տարբերակ ունեք, գաք ռազմարդյունաբերական պետական համալիր աշխատելու, որտեղ ձեր գիտությանը ոչ միայն չեն խանգարելու, այլ նաև օգնելու են, որտեղ մենք գնալով ավելի կարողությունները մեր զարգացնում ենք լաբորատորիաների եւ այն, ընդ որում բուհերի հետ էլ փոխգործակցում ենք, օրինակ մեր կարևորագույն լաբորատորիաների մի մասը պոլիտեխնիկում ու ավելանում է թիվը դրանց։ Իդեպ այսօր չգիտեմ, որ ձեզ ասել, որ ես պոլիտեխնիկ եմ գնալու, որտեղ ես բացարձակ նման ծրագիր չունեի, կամ դուք էիք բանը կսել, կամ կողքից մեկը։ Չորս օրքի պոլիտեխնիկ ծրագիր ասել, որտեղ մարդիկ մեկը ճշտ իրենք հետո ասեցին էլ իրա դրանով։ Շատ լավ։ Խնդիր չկա, ավարտեմ, ես ձեզ չեմ ընդհատում, չէ՞։ Բանա, երեք… Բա վարչապետն ընդհատում է։ Բայց ինքը վարչապետ է իրավունքը։ Երեք տարբերակ ես… Չհասկացեք է։ Դիալոգի մեջ միշտ կատակի տեղափոխում են, որպեսզի ժպտալը լինի բան, իմաստավորված, ոչ թե հասկաց։ Երեք տարբերակ ես ասացի գիտության զարգացման հնարավորության վերաբերել, մնացած հիմա եթե չորրորդը մտածեք, անենք, բայց հասկանում եք, այն տարբերակը, որը ուղղակի ով որ անվճար ընդունվել է, բու եկեք նրան չտանենք, մնացածի կրթությունը ջանդամ թե ընդհատվում է, ազնիվ չի,
Մենք 6000 հոգի ընդհատվում, 800 հոգի տարկետում ստանում։ Բայց 5200 հոգու իրավունքների համար ով պիտի պայքարի։ Կարող է նրա մեջ ավելի լավ գիտնական կա, ուղղակի ինքը չի կարողացել կրկնել սույցի մոտ պարապի ու ընդունել ցանկության ժամանակ ձեր ապագա գիտական խմբի մեջ ներգրավվելիք ուսանողից կես միավորով քիչով ընդունել իրա մեղքը որնա։ Կարող եմ արդյունքներ։ Նախ, որպեսզի արձանգանքը հասկանալի լինի, խնդիրը բաժանում երկու մասի։ Առաջին մասը կոչեմ մոտակա, երկրորդը հեռանկարային։ Ինչա կոչում մոտակա խնդիրը, կոչում անա ոչ թե հասկանալի այն ուսանողների մասին, որոնք ապագայում պետք է ընդգրկվեն ընդունվեն ու և ընդգրկվեն ինձ առողջության մեջ, այլ խոսքը դնում է այն ուսանողների մասին, որոնք այս պահին արդեն աշխատում են գիտական որ տարբեր լաբորատորիաներում։ Այդ չափանիշներից մեկ ասենք իրանց ղեկավարների հետ տպագրված միջազգային ամսագրում ոտված են։ Այդպիսի ուսանողներ բազմաթիվ են։ Ես օրինակ պետական համալսարանում ճանաչում 4 տարբեր այդպիսի լաբորատորիաներ եւ պետական համալսարանից դուրս, որ այդպիսի լաբորատորիաների ուղիղ կեսը եւ ավելին արդեն այդպիսի ուսանողներ կան։ Իմ ասած մոտակա խնդիրը այն է, որ այս օրենքի ընդունման դեպքում այդ լաբորատորիաները մոտակա 2-3 տարիների ընթացքում հստակ խնդիր ունենալու։ Նոր կադրեր գրավելու համար, ինչպես դուք եք ասում, պետք է արդեն ժամանակ, ելի 2-3 տարի, որպեսզի կրթես, հասցնես այնպիսի մակարդակի, որպեսզի դուք հիմա գրքով ոչ եք ասում, բայց ոնց կարելի է մի ուսանողի առաջարկությունը ո՞րն է այդ դեպքում։ Առաջարկությունը բոլորը մտնեն լաբորատորիա, եթե նույնիսկ 2-3 տարվա խնդիրը չէ, բայց խնդիրն էլ դեն չի։ Շատ լավ է, որ ինքը լաբորատորիայում է հոդված է տպել։ Այդ նույն այդ պետք է հասկանանք այդ որ չափորոշիչներն են։ Այդ չափորոշիչներին համապատասխանողին իր ավարտելուց հետո զորակոչեք որպես, ասենք, գիտնական ծառայության, ինքը ռապկում ծառայելով ձեր լաբորատորիայի շարունակի փող գործակցի։ Մի հատ էլ խոսք ասեմ, նայեք, հայտանիշները, որ ասում ենք ձևակերպենք, եկեք այդ ձեր ուզած հայտանիշներ ձևակերպեք, բայց հիմա երբ որ մենք տեխնոլոգիական թեզերը գնում էին պաշտպանային, որ չգնա, հիմա լաբորատորիան կդառնա դա։ Սաղ կսկսեն լաբորատորիայում աշխատել։ Մենք բոլորս պետք է հասկանանք, որ մենք որոշակի արտոնություններ տեղեր տալով կոռուպցիոն ռիսկեր, համապատասխան ուղղվածություն ենք տալ եւ այլ։ Բայց այս պահին, որպեսզի չընկնենք լաբորատորիան լավ է թե չէ, որտեղ ես լաբորատորիան եմ տեսել որ համասան, որը ոչ հեռանկար չունի։ Ինձ մի քիչ հավատացեք, որտեղ ժամանակին ես գիտության հետ առնչություն եմ ունեցել, այդ մարդը, որ գալիս է, ինքը համոզված է, որ ինքը լավ բան անում, բայց կողքից մի քիչ ավելի մեծ մասնագիտական փորձ ունեցող կարող հասկանա, որ անհեռանկարային բան է։ Հիմա եկեք այդ հայտանիշները ձևակերպենք։ Մեկ, խնդրեմ, մի հատ առու հարցի սուտ եմ խնդրում համաձայնության, որ հնա պահում է խոսակցություն, մեկ ասկուտին ավելի կոնստրուկտիվ։ Հիմա եթե դուք մեզ ասում եք, որ մենք առաջարկություն ունենք, երկու բան ասեք, սկզբից նշեմ, խնդրում եմ թողեք մեր խոսքը միջև վերջ ասեմ, որտեղ որ ընդհատվում է, մենք միտքը չի հասնում դեռ, ձեր քննադատությունը արդեն ամբողջովին չի, որտեղ մենք հետո միշտ բան ենք ասում։ Հիմա եթե մենք առաջարկություն ենք պետք, դա նշանակում է դուք ընդունում եք, որ խնդիր կա։ Հիմա եթե մենք առաջարկ չէ, մենք ասում ենք, որ դա մանիպուլյացիա, դա չի։ Չէ, ուզում մանիպուլյացիա։ Հա, բայց դա է դառնում։ Չէ, մենք չենք ասում խնդիր, մենք ասում ենք պետք է ձևակերպենք։ Չէ, եթե մենք առաջարկություն պետք անենք, վերջի մասին խնդիր չկա, ձեր առաջարկությունը պետք չէ, մեր հանրագիտության զարգացման նախարարությունը ուղղակի տապալվել։ Մենք գիտենք, որ կան խնդիրներ ու գիտենք, որ դրանք մեր կազմով պետք է լուծեն։ Հիմա եթե դուք ընդունում եք, որ մենք առաջարկություններ պետք են, ուրեմն երի հարթակ պետք է ստեղծվի։ Եթե մտնում է երկրորդ ընթացմամբ ու ընդունում է այդ օրենքը, ուրեմն այդ օրենքի վրա պետք է փոփոխություններ արվեն։ Դեսնենք կարող մի հատ հարցը։ Եթե միջև օրենքի ընդունում եք առաջարկներ անենք, այդ առաջարկները ընդունեն օրենքը փոխվի, դա դեռ մի շարք է։ Եթե դուք օրենքը ուշադիր եք նայել, այդ օրենքում որևէ բան չկա խանգարող, որովհետեւ այդ հայտանիշները ճիշտ ձևակերպելու պարագայում լիարժեք աշխատեն։ Սկզբունքը, որ պետք է ծառայեն բոլորը, անփոփոխ է։ Անկախ նրանից։ Խնդիրը դրան է գնում։ Եթե սկզբունքը, որ պետք է ծառայեն բոլորը, կնեք։ Խնդիրը այն է, որ պետք է ծառայեն 5-րդ կետով, դուք նշեցիք, որ հնարավորություն, դուք կնեք սահմանումից։ Եթե նշենք, որ բոլորը պետք է ծառայեն, կնեք, բոլորը պետք է ծառայեն։ Երեք օրինակ մնացնեմ, որ բոլորը չեն ծառայեն։ 5-րդ կետով, որ դուք ասեցիք, որ ուշում են կարծվելու ինչ որ մարդ չծառայի, դա մեկ։ Երկրորդը սպորտմենների օրինակը, երրորդը հոգեբանականների օրինակը։ Ու եթե մենք առաջարկություններ պետք են եւ սկզբունքը
կոնկրետ տարգետման ինստիտուտի հետ կապված չի փոխվել, մեր առաջարկությունները ուժ չեն ունենալու, մեր մտահոգությունը սրան է։ Դավիթ ջան, դա դեն չի, նախ հոգևորականների հետ կապված ես խոսել եմ ազգային ժողովի անդամից, մինչև դուք նույնիսկ սկսել եք շարժումը, ասել եմ շատ պարզ բան, մինչև ֆիզկուլտ ինստիտուտում կա տարգետման տեղ, ես երկու ոտով մի կոշիկի մեջ պաշտպանելու եմ մեր հոգևոր չեմարանում տարգետման տեղի առկայությունը։ Ես չեմ հասկանում, ինչի պիտի ֆիզկուլտուրնիկ ունենա ուսումնական տարգետում, իսկ չեմարանում սովորող հոգևորականը չունենա։ Պատիտական է։ Հիմա մի րոպե։ Ես չեմ ընդունում, չէ՞ ձեր ընտրանքով։ Դուք անդադար բարբերաբար իշխանում եք, որ ընդհատնելը լավ չի։ Հիմա պարզ լուծում կա դրան, եւ ես դրա մասին խոսել եմ խորհրդարանի անդամից։ Ես ասել եմ, մինչև սպորտ ֆիզկուլտ ինստիտուտում կա տարգետում, չեմարանում էլ արդենելու տարգետում։ Երբ որ չի լինի ֆիզկուլտ ինստիտուտում տարգետում, ապա հասկանալի չի լինելու, թե ինչի չեմարանում պիտի լինի տարգետում։ Դա շատ պարզ բանաձև է, մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է ձեր մտահոգությունը անհատներին ազատելու։ Նման անհատներ միշտ բոլոր հասարակությունների իրականությունների մեջ եղել են։ Ես դրա մասին ևս խոսել եմ, ու դա ևս կառավարության որոշումով կարգավորվող հարց է։ Ես ասել եմ, որ քաղաքացուն ազատելու որոշումները պետք է ֆիքսվի կառավարության գործունեության կարգում, որ նման որոշումները նախագիծը հրապարակում է ընդունումից առնվազն 1 ամիս առաջ, որպեսզի հասարակությունը կարողանա կարծիք արտահայտի դրա մասին։ Իմաստավորված է, իմաստավորված չի, մեկի օրոգրդ տղենա դրա համար են ազատում, թե ասենք թե աշխարհահռչակ։ Կան այդպիսի դեպքեր, պարոն։ Իհարկե կան այդպիսի դեպքեր։ Իսկ ի՞նչ քայլեր իրականացվա այդպիսի դեպքեր կանխումը բացի կարգի։ Մի րոպե, Դավիթ ջան, բացատրում եմ, ինչի՞ ես ընդհատում։ Մինչ չի ստացվում։ Չէ, ստացվում, թե ես բաներ եմ ասում, որ քո փաստարկները հոդս են ստացվում, դրա համար չի ստացվում։ Իսկ եթե ուշադիր լսես, կստացվի։ Գիտության մեջ էլ կարա այդպես մարդիկ լինեն, ու կառավարությունը կարա իրանց մասին ևս որոշում ընդունի, բացառիկ նման դեպքի, ազատի ծառայությունից, բայց ևս 1 ամիս առաջ հրապարակելով նրա անձնական ճանապարհը, որպեսզի հասարակությանը պարզ լինի։ Դավիթը Պետրոսյանը ի՞նչ արել գիտության համար, որ ազատվի։ Հասկանում եմ, ես օրինակ եմ վերում, գիտեմ, որ դու ծառայել ես։ Հիմա պարզ հասարակ լուծումը երկրորդ խնդրի, որ դու բարձրացրեցիր։ Երրորդ հարցը դա մարզիկներ։ Մարզիկի մասին ես արդեն պատասխանեցի, ասացի, մինչև ինքը իր արդյունքը ապացուցում, միջազգային ընդունված արդյունքը, մենք իրան տարգետումը տալիս ենք, որ պայն չի, ինքը զորակոչվում է։ Ախր շատ հստակ լուծումները թողում ենք, ասում եմ, գիտականներին էլ ենք թողում, եթե ինքը բացառիկ գիտական է, նույն ձև ոնց որ բացառիկ մարզիկ է, իրան էլ ենք թողում։ Իսկ եթե ինքը գիտնական է, որը աճող աստղ է, մենք իրան տալիս ենք հնարավորություն ռապկում, լաբորատորիա ենք տալի, աշխատավարձ ենք վճարում, տիրություն, բուհում ինչքան է ստանում գիտնական երիտասարդ։ Բանակում երիտասարդ գիտնական սպան ստանում է 280,000 դրամ։ Լավ պայման է, թե լավ պայման չի Երևանում սպա ծառայելու համար։ Ազատ ինքը։ Հա, իհարկե։ Եթե այդպեսի աշխատավարձ լինի, հա, գիտնականի համար, իհարկե Հայաստանի իրականության համար դա շատ լավ է։ Բայց վատը այն է, որ դուք ասում եք ռազմարդյունաբերության մեջ պետք է աշխատել համաձայնեն։ Օրինակի համար ես զբաղվում տեսական քվանտային ֆիզիկայով, ոչ ուղիղ համատական, դա ինչ որտեղ առնչվում է նաև պաշտպանության հետ։ Բայց որպես սպա ծառայել և այդ ընթացքում ունենալ գերեզոր համակարգիչներ, որոնք արժեն շատ շատ թանկ, հա, եւ չեմ կարծում միան աշխատավարձը գիտնականին կարող է մոտիվացնել, որ ինքը անցնի ռազմամասնագիտության մեջ աշխատի, նաեւ պետք է գիտական պայման իրան ստեղծել, որն այդ գիտական պայմանը։ Բայց այն ամենից ինչ որ համալսան ունի, ինչ որ չունի բանակը, համալսանը եւս տվելա պետությունը կամ ես հասկանում եմ, որևէ հովանավոր։ Ուզում եմ ասեմ, ուզում դեսկնակ հարտակուղել, հա, հենց կապած մոտակախտիկ հետ։ Հայ, ճիշտ եմ ես հասկանում, կներես, որ ընդհատում եմ, ուղղակի խնդրի դրվածք։ Հայկը արդեն կայացած գիտնական է, թե ինքը կայացման ճանապարհին է։ Ես իմ կարծիքով… Ես քո մասին չեմ, տեսականորեն։ Տեսական Հայկի մասին։ Տեսական Հայկը կայացած գիտնական է։ Այո։ Եթե կայացած գիտնական է, հայտանիշների մեջ դնում ենք այդ կայացած գիտնականը, ոնց չի գնում, ու ոնց որ մեր գործընկերները ասում, ինքը ավելի շատ օգուտ կտա։ Եթե Հայկը պոտենցիալ կայացման գիտնական է, եթե դու ասում ես հայտին ազատեք, որտեղ ինքը կարա կկայանա գիտնական։ Իսկ եթե չկայացավ, կայացած գիտնականը համար պատասխանում ենք տալու։ Պատասխանը հնարավորություն ունենա։ Իսկ ոչ չդառնա։ Ոչ չդառնա, դու գնա։ Ոչ դեռ։ Հիմա այս
Նայեք, հասկանում եք, եկեք հայտանիշները պետք ձևակերպենք, որպեսի հաշվարկելի լինի և կիրառելի լինի, ճիշտ է։ Ո՞վ է որոշում կայանալու շանս ունի, թե չունի։ Այդ իսկ պատճ, ինչպես։ Միգուցե ստեղծել կոնկրետ չեն ես թվում ենք նույն բանի մասին ենք խոսում ու սկզբունքային տարբերությունը այստեղ է, որ ոլորտում ենք մենք այս հայտանիշները ձևակերպում։ Մենք բարձրաձայնելով նույն խնդիրները, որոնք նաև դուք եք բարձրաձայնում, ասում ենք բերեք այդ ֆիքսենք, որ անվճար համակարգը մնում է ու անվճար համակարգում սովորող ուսանողները ստանում են տարկետում ու պարոն Սարգսյանի ասած հայտանիշները ամրագրենք կրթության համակարգում, այլ ոչ թե պաշտպանության։ Դա արդար չի, որտեվ անվճար ընդունված վճարը ընդունվածից կարացը տարբերվի քննության վախտա փորի ցավով։ Դե այդ կախված է ինչ-ի։ Արդար չի։ Ես առաջարկում եմ անվճար վճարովին տարկետում ոչ տարկետումը կապել անձին, իր փաստացի դինամիկային, աճին։ Ինքը աճում է, ինքը ունի արդյունք, ինքը հրապարակվում է, ինքը գնում է կոնֆերանսների, ինքը արդյունավետ է։ Ձեր ասածը մի բան է նշանակում, նա ով որ ապրում է Երևանի կենտրոնում, ունի ռեպետիտորների փող, ով որ ունի հնարավորություն ներազդելու, օբյեկտիվ և սուբյեկտիվ, նա միշտ հաղթելու է նրան, ով որ ռեալ գիտնականն է, Տավուշի մարզի պառավակար գյուղից, որը այդ հնարավորությունը չունի։ Այդ է տարբերությունը մեր մոտեցումների։ Դուք մտածում եք այն մարդկանց մասին, ովքեր հիմա ունեն բակալավրիատուրա ես մագիստրատուրա անցման խնդիր, մենք մտածում ենք այն մարդկանց մասին, որ պետք է տարիներ շարունակ գան։ Ի դեպ, այդ հարցով էլ մի բան, որ չի հնչել։ Բայց մեր կողմից բազմիցս հնչացվել է, կամ դուք դա չեք լսել, կամ հատուկ չեք ասում մարդկանց, երբ որ միտինգ եք անցկացնում։ Նախ ներկայիս սովորող ասպիրանտուրայի ուսանողների համար օրենքում հստակ կարգավորում կա, որ իրանք մինչև 20 տիվ, այսինքն այսօր բանից ուղղակի չէ ընդհատելը։ Ընդհատելը։ Ասում են լինել հնա մեկ միտինգ փորի ցավ։ Փորի ցավը ձեզ չէ վերաբերում, փորի ցավը կնդուն ազնող երիտասարդի դա վերաբերում։ Մենք խոսում ենք լինել հնարավորն ես կոնստրուկտիվ, բայց գիտեք ձեր որակավորումի մեջ ես բարձրասական միտում եմ տեսնում։ Այսինքն փորի ցավը դուք ձեզ վերագրեցի։ Չէ, բերել հիմնավորում, որ կրկուսեն գիտության նախարարը 0-ից միավորն է դերում հիմնավորում։ Ես էլ եմ վերում այդ հիմնավորումը։ Կես միավորով չի կարելի մարդուն տարբերակել ծառայով, թե չծառայով։ Մենք չենք տարբերակել։ Տարբերակում եք, դուք ասում եք ով անվճարը ընդունել, չծառայի։ Երբ որ դուք ասեցիք արդարություն, երբ որ դուք ասեցիք արդարություն, դուք նաև ընդունեք, որ առողջապահական համակարգում կան խնդիրներ։ Դրան առանձին, դա առանձին հարց է, կարող եք բացատրել մանրամասն։ Կարող եմ ձեզ, ուղղակի ձեր միտումը պարզ է, մենք նկատեցինք, եթե քոլի ցավով է տարբերակվելու հիմնավորումը, այդտեղ համակարգի մեջ է խնդիրը։ Չէ։ Թող քննությունների ընթացակարգը լինի այնպես, որ հնարավորն ես մեղվածը բարձրասական ռիսկեր, գնեք։ Եթե կրթության գիտության համակարգում կա խնդիր ու ընդհանրապես որքանով է տարգետման ինստիտուտի ամբողջովին սահմանափակումը բոլոր այդ խնդիրները լուծել, եթե այդ խնդիրը մենք ունենք, որ փորից հավող մարդիկ գնում բանական չեն գնում, ինչ փոփոխություն կնենք, չէ, կամ 0-ից միավոր, ինչ փոփոխություն է արվելու, որպեսզի այդ դեպքը չկրկնեն, դե ուղղակի վերացնում ենք տարգետման ինստիտուտը։ Չեմ վերացնում, ընդհակառակը կապում եմ քաղաքացու կարողություններին, բայց դուք չեք ուզում անհատով գնահատեք։ Դուք ուզում եք բրոնյա ունենակ մի քանի տեղ, համարելով, որ այդ տեղերը ավելի հեշտ կլինի բաշխել մարդկանց, որոնք արժանի են։ Ես դեն չեմ համարում։ Ու կնեք մի բան, ես համարեցիտների համար, ես այդ ապա, եթե դուք ընդունում եք, որ Հայաստանում ուսանողները ընդունում են համասար ռեպիտիտորներ, ելի քաղաքական համակարգի մեջ է դա։ Այո, իհարկե, բայց դուք չեք ընդունում, դա սովետական վաղտվանից տենց է եղել։ Ես ռեպիտիտորը եմ, թե միապե կնեի։ Դավիթ, սովետական վաղտվանից Հայաստանում մարդիկ պարապել են կրկնուսույցների մոտ, որ ընդունում են բու։ Այդտեղ նորություն չկա։ Դա լավը դե պատը։ Այդտեղ դե ուսանողն է մեղավոր, թե համակարգն է մեղավոր, դպրոցի եւ համալսարանի գիտելիքի իրա չի, մի փոքուցե պետք է այնպեսի պայմաններ, եթե դուք խոսում եք հավասարության մասին, ուրեմն պետք է նաեւ դա դիտարկել այնպես, որ ստեղծել բոլոր հավասար ռեսուրսներ ունեցող մարդկանց համար այնպիսի հնարավորություն, որպեսզի նա կարիք չունենան ծնողները գումարը, որպեսզի երեխան երբեցի տղի մոտ պարապի։ Իսկ տարգետման ինստիտուտը որքան է կապացել, ես դա չեմ ասում։ Դավիթ, կներես մի րոպե։ Եկեք մենք ես խնդրել եմ չէ տեղափոխվենք պրագմատիկ դաշտ։ Մենք պրագմատիկ ենք։ Մի օրենքը չի կարող բոլոր այն խնդիրները լինի կառավարման հետևանքով, պատմության հետևանքով բոլորը լուծի։ Հիմա դուք ասում եք մի հատ օրենք արեք, որ այդ ռեպետիտորների խնդիրն է, այս տրադիցիաներն է, մեր կրթական համակարգի թերություններն է, ամեն ինչը լուծվի։ Նման հրաշք օրենք գոյություն չունի։
եւ բոլոր քայլերը, որը որ կառավարիչը ընդունում է, ինքը պետք է ընդունի այն իրականությունից, որը որ կա, չէ՞։ Դուք էլ եք այդպես շարժվում։ Այո։ Անկախ նրանից, դուք հոգեպես, բարոյապես, փիլիսոփայապես այդ իրականության այդ համակարծիք եք, թե չէ։ Այսինքն ինքը լավն է, թե վատն է։ Հիմա մենք այդ գործողությունների քայլ ենք ծախում։